Ողջույն անգինազգ, ողջույն անգիններիս, վաղուց չեմ ասել, բարի լույս և առավոտի լույսո արեգակն արդար, այսօր տարվա վերջին մոտենալով անդրադարձ re-evaluation, re-evaluացիայի ենթարկենք մեր գործերը շատ արագ, մեր սպասածները և ակնկալիքները, մեր ներքինորեն նայած հզորությունն ու թույլ կողմերը, դրսի էներգիաներին նայելով մեր հնարավորություններն ու սպառնալիքները։ Շատ հասարակ ֆորմուլա է, որ դե ամեն ինչ ռազմագիտությունից է գողացած, բիզնեսը ինքն իրանը չունի, բայց ասեմ վատ մոտեցում չի հասկանալու համար, թե ինչ է դրությունը, որպեսզի մշակվի առաքինությունը, առաքինությանը հասնելուց հետո վերալիցքավորվել, հզորանալ և մշակել հաջորդ օպերացիան։ Գործնական և սուբյեկտիվ և շոշափելի, decisive ակցիա իրականացնելու համար այլևս ազգս ժամանակ չունի անգրագետներով առաջնորդվելու վտանգավոր դրության եք բերում հայրենիքը, խոսքս վերաբերվում է սկսած հենց հարավային Կալիֆորնիայի համայնքին, որ առաջնորդվում է ուղղակի ծայրահեղ տգետ և անգրագետների միջոցով։ Անգրագետի հետ հնարավոր է անգիններ, որովհետև կան անգրագետ մարդիկ, որ կյանքի փորձից իմաստություն ունեն, և դու գիշեր-ցերեկ չես կշտանա, այդ մարդուց չես հագենա, բայց կան ակադեմիկոս ասպիրանտուրաներ և կարմիր դիպլոմները, այս միծերից մույսերը, մեդալները շարած մինչև եսիմ ինչը, վզից կախտված է սենց, շատ մեծ accomplishment-ների եկած տգետ մարդիկ, որոնց հետ դու երկու վայրկյան չես կարող մի րոպե նրա հետ ժամանակ անցկացնել։ Ազգս չունի այդքան շատ դավաճան, ուղղակի պակետներ են կուտակվել, որը ես գտնում եմ բարենպաստ, մեկս մյուսից ճանաչելու համար։ Եվ ծանոթացնեմ օրակարգին և լինենք գործնական, և մեր ԻՊՀ-ի Պաշտպանություն Հայաստանի Հայկական լեգիոնի կորպուսը միմիայն կենտրոնանում է կամավորական զինվորական կառույցների։ Հավաքական, բայց ապակենտրոնացված օպերատիվ և տակտիկալ գրագետ զինվորական կառույցներ մշակելով, բերելով նրան սինկրոն կարգավիճակի, որպեսզի կարողանա աշխատի պաշտպանության բանակի հետ։ 27 տարի բոլորիդ ու բոլորիս է վերաբերվում, ոչ մի բան չարեցինք, 27 տարի հետո բոլորս, հենց դու, որ լսում ես, բոլորս դավաճանեցինք մեր պապենական հողերը, բոլորս դավաճան փնտրելը պիտի կասեցնենք։ Խրամատ լքել ինչ է նշանակում անգիններ, դիզերցիա և գնդակահարության ենթակա է այդ մարդը։ Անցանք առաջ, նախարարչի հերթին ինչպես միշտ փառքը անվան հոր և որդվո և հոգում սրբո ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հիսուս Քրիստոս Աստված է, ով նստավ ընդ աջն մեր հոր և գալիս է, և լավ լուր բոլորիդ, եթե իմ նման անպիտանի կեղտոտ, արդյունքը շատ քիչ տվող, ծույլ, ամեն մի 7 մահացու մեղքը ամեն օր գործող, ինձ նման մարդուն սիրում է, ձեր նման ազնիվ մարդկանց ու մաքուր մարդկանց հաստատ սիրում է Տերը։ Պարզ է, լավ լուրը սա է։ Անգինազգ, ուրեմն ինչ վերաբերում է մեր կամավորականներին, ուրեմն գալ տարին առաջի հերթին թող լինի ապաշխարության, մի զանգեք լայվ եմ, ուրեմն կներեք անգինազգ, ուրեմն առաջի հերթին ասեմ, որ մեր գալիք նոր տարին պետք է լինի
առաջերտին ապաշխարության եւ ռեալիզացիայի գալու եւ անդրադառնալու տարի, որտեվ 27 հատ բուդու բլինչիկի տոմարը անցկացրինք, եկանք ստեղ, որտեղ որ լավ տեղ չի։ Անգինասկ մենք գալ տարվա մեջ այլևս պահանջատեր ենք լինելու մեր մուտքը իրականացնելու հայրենիք։ Եվ ասելով մուտքը պահանջատեր լինելով ինչ ենք ասում, մենք բոլոր ՀՀ օրենքները հարգելով, հասկանալով, բայց այլևս բաց ու պարզ ու բացահայտ ասելով, որ կամավորական կողմը շատ մեծ աշխատանք ունի անելու, եւ մենք մեզ համարելու ենք ամենակրտսեր կամավորական ռազմական ինստիտուցիան ու օջախը, բոլորիդ համարելով, ովքեր ԵԿՄ-ից են, մույս գրուպա ինստիտուտներից են, Վազգեն Սարգսյանի ինստիտուտից եք, բոլորիդ համարում ենք ավակ, բայց մենք ունենք մեր դոկտրինան եւ մեր մոտեցում, եւ մենք ունենք արգելածող, որից ներս որևէ մեկի ստանդարտները եւ այլ գերուժերի դոկտրինաներ չեն ընդունում։ Մի զանգի լայվ եմ։ Ուրեմն անգինազգ, 1000 ներողություն, կներեք։ Ախպերս լայվ եմ ու հերուստացույցի վրա եմ, բանի վրա եմ, էլի լայվի վրա եմ, հա, խառն եմ հիմա, հետո կխոսանք։ Ուրեմն անգինազգ, հերթականություն եւ զգալի ու շոշափելի decisive action, հա, action։ Ուրեմն գալ նոր տարին մեր մուտքն է իրականանալու, մենք պահանջատեր որնա դիմելու ենք ՀՀ կառավարությանը, որ մենք մուտք գործենք հայրենիք։ Երկրորդ հերթին գլոբալ առումով command եւ staff այդ ստաբիլիզացիան, այդ establishment-ը ստեղծելու աշխատանքի մեջ ենք լինելու, որի ընթացքում mass եւ մեծ թվով recruitment եւ անդամագրում է։ Առաջի հերթին հայկական լեգիոնի կորպուսին միացողը պիտի իմանա, որ սա բարեգործական եւ որևէ մի առումով ուրիշ տեսակ ընտանեկան սոցիալ ծառայություն չի, սա զինվորական կառույց է։ Երկրորդ հերթին մեզ միացողները պիտի հասկանան ներսը թե դրսում, որ մենք ունենք ծրագրեր, որի մեջ կամավորականներին աջակցություն բերելով, թե ինչ անելով, բայց մենք դեռ վստահելի հաստ սառույցը չունենք, որ ոտքներս վրան դնենք։ Մենք դեռ այսքան 16 թվից աշխատում ենք վստահելի կառույց, որտեղ կարող եմ ոտք դնել, ասեմ սա վստահ եմ, կգնա հիմա Սյունիք չի, Վարդենիսի ջոկատները չի, Եղնիկա թե Հովազները թե ով են։ Այս ջոկատների համար աջակցությունը։ Մենք մինչև հիմա հստակ չենք ինչա կատարվում։ Գալ տարի աշխատանք պիտի իրականացնենք, որ եթե մեր կանտերը եկավ փակ, կմնա փակ, մինչև մեր անձնավորությունը, մեր անձնակազմից կբացի եւ կընդունի եկած աջակցությունը։ Սա երկրորդ։ Երրորդը Հայաստանի Հանրապետությունում անդամագրվելու համար։ Իմ կոչս, իմ սիրելի Սփյուռքի յարլիկը կրող, բայց իրականում գոյություն չունեցող ուղղակի հայ ազգ, որ ապրում ես հայրենիքից դուրս։ Մեր ամսեկան անդամավճար, որ չնչին վճարը, պիտի ֆինանսավորի, կրկնելու եմ Հայաստանի Հանրապետությունում ամիսը 2 օր վարժությունների մասնակցող, այո, վճարովի ենք անելու մեր հայրենակիցների։ Եվ այդ 2 օրը վարժության ամեն ինչը պիտի լեգիոն վերցնի իր վրա։ Լեգիոնը մոտենալու է երկրորդ տարբերակով, ուզում եմ մեր օրակարգից կիսվեմ ձեզ հետ եւ մեր կանոններից ու կանոնադրությունից, մաքսիմալը մերը, ոչ էլ մինիմալը, կամ 1 կետ։ Յուրաքանչյուր խումբ, փոքրիկ ջոկատ, թե ինչ որից է, երբ կծառայի որպես կամավորական,
նրա ծառայության ժամկետային պատուհանը season-ն է, seasonal, գարուն, ամառ, հա, այսպես, աշուն ու ձմեռ։ So, մերը 3 ամիս ինտերվոլներով է։ Եվ անվճար, մենք կօգնենք մեր կամավորականին, մենք նրա ծախսերը կվերցնենք մեր վրա եւ պայմանագրային համարվելով կիմանանք, բոլորս էլ գիտենք, որ արգելում ենք պետությունից 1 դրամ ստանալ։ Անգինասկ մի փոքր commentary ունեի, որ հասկանանք ինչից հետո եւ որտեղ են մեր բարեկամ եւ համագործակիցներ։ Ուրեմն տարիներ շարունակ գնալով աշխարհը մտնելով եւ լկտի անալով ստեղծել է 4 անասուններ։ Ուրեմն այս 4 կառավարությունները պիտի հասկանան, որ քրիստոնյա աշխարհը շատ լավ է հասկացել եւ նրանք պետք է վերադառնան իրենց ներք խոհանոցի սեղանների շուրջ վերականգնելու իրենց կառույցները իրենց հիմքերի, որոնք կառուցվել են իրենց նախնիների արժեքների վրա։ Բացի մեկից Թուրքիան, որը չունի բարոյական իրավունք որևէ միտեղ իրենը համարելու։ Անգինասկ ուրեմն Վաշինգտոնը եւ Կրեմլին, Անկարան եւ Քինեսեթը Իսրայելի 4 երկրներ չեն, սրանք կորպորացիաներ են։ Մենք որպես ամերիկացիներ ու հայ ամերիկացիներ կոչը արել ենք Ամերիկայի Միացյալ Նահանգներին վերադարձի քո առաջի սիրուն եւ վերադարձի քո արժեքներին, որովհետեւ ձեր եւ Կրեմլի արած լկտի հանցագործությունները բերել է տերորիզմը եւ ինքնապաշտպանությունը համահաղորդակցության մեջ մոտեցրել է tangible կետի է բերել համբյուրի։ Եվ այն ակտով օրինականացված եւ ռեզոլյուցիոն միջոցներով օրինականացրած եւ օրենքի սահմանում հռչակված հանցագործությունները պատերազմային, որ այս 2 մեծ անասուններն են իրականացրել, պետք է հասկանան իրենք էլ իրենց հանցագործ գենգը, նատոն, որ այլևս քրիստոնյա աշխարհը արթուն է, ինչպես որ ազնվական շատ ազգեր եւ ազնվական ազգայնամոլ մեզպես մարդիկ, որոնք եվրոպացիներ են, շատ լավ գիտեն, որ Մարկելին եւ իր ադմինիստրացիային աբսոլյուտ անհրաժեշտություն է մեկուսացնել։ Իմ հայ ամերիկացի եւ Ամերիկայում բնակվող հայ ժողովրդի իմ կոչս։ Գալիս ենք տուն, գնում ենք Վան, քո առաջի քայլը գաղթում ենք Եվրոպա անգինասկ։ Որովհետև նախարարչի հերթին մեր սուրբ հայրենիքից այստեղ շատ հեռու ենք։ Շատ։ Երկրորդ հերթին անմշակույթ իրավիճակի մեջ ենք։ Երրորդ, չորրորդ հերթին անհովիվ շվարած, դրա համար կարողանում են 1,700,000 հարավային Կալիֆորնիայում սիգնալներ կազմակերպելով հող տան։ Մեր պապենական, մեր նախնիների, մեր երկրի հողը տան։ Սիգնալին մասնակցողներ եւ Գլենոքսի վրա փող հավաքողներ, դուք բոլորդ ֆինանսավորել եք դավաճանություն։ Կոպեկը չի գնացել ոչ մի զինվորի։ Եթե մի քանի մանեթ էլ են սևազգեստ ոռնացող կան մի 2 հատ ծախված, եթե նրանց գրպանն էլ կարողացել եք մի քանի մանեթով նրանց մոբիլիզացնեք, որ մի ամբողջ ժողովուրդ խաբեք, գիտեք ինչ, Հայաստանի ժողովուրդը շատ ռեալ, շոշափելի եւ պրակտիկալ մոտեցում ունի։ Ասում է, այսքան ժամանակ սա ասվեց, սրա արդյունքը ուր է։ Ինձ էլ են ասում, որովհետեւ նրանց վրա բլեֆ չի անցնում, բլեֆը անցնում է ձեր մեծացրած այս ափերում այդ կարտոշկաներին, որոնք բազմոցից հետույքը պոկելուց քիչ ամնում ծնողի գլուխը ջարդի, որ իր
էլեկտրոնիկ պահը նախանգարել, այս հիստերիկ աննորմալ իրավիճակի մեջ, դուք կարող եք իրենց խաբել, բայց Հայաստանում եղնող ժողովրդին չեք կարող խաբել, ինչ սպյուրք։ Գալիք նոր տարին, շատ եք ձեն հանում, գալիք նոր տարին պիտի լինի հարության տարի։ Մենք ոչ միայն ազգիս այդ բաշաբարանը, այդ միացյալ մի բռունցք դարձած պատերազմը, որ մղեց ոչ միայն հարություն տրան, մենք ռեզորեկտ ենք անելու և զարթինք ենք բերելու Եվրոպային էլ, որ մենք ունենք արժեքներ, որ կիսվում ենք, որոնք անձեռնամխելի, անխախտ և անշարժ անսասան են։ Ուղղակի կիսվում ենք այդ արժեքները և մի քանիսիդ մշակույթ ու արժեքներն էլ կերտվել են հենց մեր մայրաթորից։ Շատերիդ։ Մենք հարություն ենք տալիս այս բոլորին։ Մենք հռչակում ենք ազգս հայոց անհովիվ և անկաթողիկոս։ Սա շատ վատ իրավիճակ է, անգիններ։ Գալիք նոր տարին մաքրասրբման, եղբայրասպան այրունով լվացված անիծյալ պետականությանս, անիծյալ երկրումս եղած անեծքը ծնկի մեղայի գալով ազգովի առաջի հերթին մեր մարտիրոսած սուրբ զորավարներին մեր ձեռքով պեպենոտ թաթարի բանտախցերում սպանելու համար, մարտիրոսած սուրբ զորավարին հենց Երևանում բալկոններից գարշոկներ վրան լցնելով ու լրբի լակոտ անվանելով երկրից վռնդելու համար, 20 միլիոն կաշառք ստանալով, բայց կիսամուրազ այս աշխարից հեռանալով ձեր սպարապետների կաթողիկոսի փրթե դրացուներով, այս բոլոր դրության մեջ, այս ամպի տակից դուրս գալու և արևի շողքը տեսնելու տարի թող լինի գալիք նոր տարի։ Մենք վերադառնում ենք մեր հին արժեքներին, անգին։ Մենք ոչ Ամերիկայի հետ գործակցելուց կոմպրոմիս ենք բերում, որ դու կարող ես իմ երեխային սովորեցնես, թե 52 տեսակի սեռական տարբերությունը ոնց կարան լկրտվեն։ Դու իմ երեխուն չես կարա դա ցույց տաս։ Գալիք նոր տարին թող լինի իսկական մաքուր հոգևորների պատվիրակություն և պատգամավորություն, որ կգտնվի մեր ազգային ժողովում 25%, եթե ոչ ավելի։ Այո, հայրաքելական սուրբ եկեղեցին կխառնվի յուրաքանչյուր հարցի, որը ազգային է, քանզի եթե չկերտենք մեր հավատքի տներն էլ, որպես ազգի տուն նույնպես, ուրեմն այդ հոգևոր առաջնորդին մենք կհռչակենք որպես ազգի դավաճան, Գարեգին Նժդե։ Անգին ազգ, գալիք նոր տարին, թող լինի անդրադարձի տարի, և այդ զարթինքը մենք շատ հանգիստ ենք բերելու Եվրոպա, թող մի հատ ոտքս տնի Եվրոպայի հողի վրա, այդ ազնիվներին ոտքի եմ հանելու, այս մարգել դրացու Կրեմլի կոչվածը, ինչպես մեզ ներքին դուշմանը, հրապարակում զինվորի վրանների տակ, էնպես էլ էդ անասուն խոզը, ընդհանրապես հիվանդությունն է ամբողջ Եվրոպայի։ Ինչի եմ Եվրոպան մեջ բերում ան, որովհետև մոտ է, որովհետև ցանկություն կա, որովհետև ազնվություն պահպանված դեռ կա, և անմշակույթ չի, որ մեր երեխաները չմեծանան բազմոցների վրա կարտոֆիլներ և ստիպեն մեզ ընդունել իրենց դաստիարակության ձև, չէ։ Օղորմած հոգին, 1000 օղորմի իրեն Ռոնալդ Ռեյգանը Ամերիկային ասելիք ուներ, որ Ամերիկա եթե դու չվերադառնաս և չդառնաս Աստծո տակ մի երկիր, դու եղար այլևս տակ գնացած մի երկիր, տակ տվիր։ Ռոնալդ Ռեյգանի խոսքերն են։ Տասնամյակներ երկու մեծ հզոր պետությունները անգին ազգ և Կրեմլին, և Վաշինգտոնը,
մեծացրել եւ կերտել են անողորմ, անսեր, մերյալ, գավաթը դատարկ, առնախում անաստված անխիղճ սերունդներ։ Հիմա այդ սերունդները անբարոյականորեն կքանդեն եւ կուտեն իրենց ներքնից։ Սա է իրականությունը։ Ինչ վերաբերվում է իրենց դաշտում գործակալները Թուրքիայի սպեցնազի փրթե, բայց իրականում Իսրայելի զորքը, սրանց դատաստանը իրոք դրախտից է գալու անգիններ։ Բայց մեր ձեռքով մենք ենք առաջնորդելու տերորիզմը վերացնելը, մենք ենք առաջնորդելու Սուրբ Մարտիրոսած դրախտից բարեխոսությամբ հզորանալով մեր սրբերի եւ սուրբ զորավարների բարեխոսությամբ հզորանալով հայկական բանակը։ Հենց այդ նույն հայկական բանակը, որի մեջ պարունակվում է ամենաթանձր բարոյականը, որը լույս է եւ խանգարում է այս մթի որդիներին։ Մենք ենք առաջնորդելու այս բոլոր։ Մենք մուրալու կարիք չունենք ոչ Ամերիկայից, ոչ Կրեմլից։ Մենք կկայացնենք գլոբալ համազգային անվտանգության կոմիտեներ։ Մենք բաց կխոսենք բոլոր կառավարությունների հետ եւ բաց նրանց պարտքը կդնենք իրենց առջև, հասկացնելով, որ մեր կռիվը ոչ միայն արդար է, այլ սուրբ է, որ մեր կռիվը ոչ միայն մեր համար է, այլ ձեր էլ երեխաների համար։ Քո երկիրը չքանդվելու համար Ամերիկա, քո առաջնագիծը Արցախը մինչև Քուրգետ տանելն է։ Տավարիշ Լավրովի լիստ։ Քուր այդ արմյանսկե պագրան, եւ քո ականջից բռնած, եւ քո գեներալների նույն բանտախցերն են կողելու, որտեղ դուք սպանեցիք Գարեգին Նժդե։ Կաժդի Արմենիան Գարեգին Նժդե։ Գալ տարվա համար գործնական նոր տարին 31-ա թե ինչա, ես միշտ իմ գործերի մեջ եմ, ես նոր տարիներ այդպես եմ դիմավորում։ Անգինասկ Ջավախքից Չերես Գյումրի մինչև Սպիտակ եւ մնացած բոլոր գյուղերը։ Երևանը ձեզ նվեր, գնացեք ձեր սրճարաններով, ձեր նկարներով։ Բոլոր գյուղերին եմ կոչանում, սկսած Ախցխա եւ Ջավախքից։ Կաժդի Արմենիան Գարեգին Նժդե։ Ազգը ունի գործ անելու եւ չեմ զիջելու այս ղեկը։ Շատերը շատ ձևական հանդես եկաք, Աղվանստան կռված տղաներ հանդես եկաք, սերժանտի կոչում եմ ունեցել հանդես եկաք, բայց քեզ չի տրվել առաջնորդելու լիգիոնը, սա պարծանքի, հպարտության եւ հոգու հիվանդության խնդիր չի։ Սա բուն եւ ռեալ decisive ակցիա իրականացնող իսկական tangible եւ շոշափելի պատճառ ունի, կամանդը իմն է։ Կուզես ընդունի, չես ընդունի սառը ջերմուկ խմի։ Ղեկը լիգիոնի պատկանում է ինձ։ Կանեք ոնց կասեմ։ Ամբողջ կազմակերպությունները իրար հետ հավաքած, առանձնացած ավելի հզոր ենք աշխատելու։ Լիգիոնի հետ միանալու կարիք չունեք որևէ մի բան ուղակի ապա կենտրոնացված նույն սուրբ ուխտի ուղությամբ։ Գալ տարի, վան, եւ ոնց մտավ Կիպրոս, հենց ըտենց, վան, գալիս ենք տուն գնում ենք վան եւ դա ոչ տուրիստ, եւ ձեզ ասեմ անգինասկ, բավականա Facebook-ով դուք ձեզ ռմբակոցեք, հիվանդացել եք շատերը, բավականա կասեցրեք, հրամանատար տղաներ ունեմ, աղբերներ ունեմ, մի հատ քակոտ հեռախոս ուղարկելու խնդիր ունեմ, որ մի քանիսին կարգին հեռախոսներ ունենան ձեռքները, էս ինչա կատարվում։ Մեկ խոսքը Արայիկ Հարությունյանը ճիշտ ասեց, բոլորս ենք դավաճանել, այլևս ոնց էլ լի մի բան պտի տանես, որ օրվա հաց փախցնեսը թողում ենք։ Օրինապահությունը կհզորացնի ամեն ինչ, մենք դատարաններ չունենք անգիններ, մենք դատական համակարգ չունենք մեր երկրում, երկրորդ ամենագլխավոր վատ բանը, որ կաթողիկոս չունենք,
Հասկանում եք ինչա դա։ Ամբողջ աշխարհի երեսին ոչ մի վարչապետս, մյուսը գերագույն հրամանատարներ, արտգործ նախարարներ ու նախարարուհիները իրանց չեք կարող ազգ ներկայացնել, երբ հայոց աշխարհին գա, ինչպես կներկայացնի վեհափար եւ ամենայն հայոց կաթողիկոս։ Երկու թեմ դաշնակ շուն, դու ես պարակտել մեզ, եւ այդ պարակտումը, այդ պատրվածքը կարելու եմ գալիս, չկա երկու թեմ։ Արամ առաջին կաթողիկոսի հարգանը սիրեն, բայց դու էլ քաղաքականացար։ Մեկը մաֆիոզ, մույսը լա պոլիտիկա անգինասկ, պոլիտիչինը։ Քաղաքական գործիչանը։ Եվ նման բաների համար մեր պապերը կապում էին քոթուկին, լամպի յուղ ու մոմը քսում էին վրեն, խաղողի մատերը փաթաթում էին, լամպի յուղոտում էին այդ խաղողի մատերը, որպես կախարդ վառում էին ձեր նմաններին, արա։ Եվ ձեր մոխիրները գլխանց էին թաղում։ Ձեզ հիշեցնեմ, թութակներ, սա հայոց աշխարհն է։ Գալիս են Եվրոպա, ազգանվեր, դրսում բնակվող բոլոր նժդեական հայերին կոչս, բոլորս տեղափոխվում ենք Եվրոպա, 3-4 ժամվա թրիչկա եղբայր, պոեզով մի փոքր լոտկով էլ կարաս Հայաստան կանտեր ուղարկես, ուրայետի ուրա 19 ժամվա թրիչկը, չի կարելի էսպես, մի կուտակ եք ես գլենդելներում ժողովրդիս, հեռու են, անհասանելի են, անկարող են հայրենիքին թևուտիկում կանգնեն, եւ անմշակույթ են, եւ ընդհանրապես անհովիվ, այստեղ ձեր Գարեգինի դրացու հետը գործող երկու իբր թե առաջնորդներ։ Պատկերացնում եք, եկեղեցին ունի երկու թեմ։ Էդ ով ա թույլ տվել ձեզ։ Որ մարգարեն եւ որ առաքյալը, հայ առաքելական սուրբ եկեղեցի։ Դաշնակցական եկեղեցին որն ա, տավար։ Վերջ ես բաներին։ Գալիս եմ տուն, սիրեք Աստված, հետևեք լիգյոնին, մտնում ենք վանանգիններ, աղբերներ, հեռախոս չի, կամպյուտեր, լապտոպ չի, հետը սիրուն քարտուղարուհի էլ եմ ուղարկելու ձեզ, ձեր սրտին մեռնեմ, բայց մի հատ ճար ու ճամփեն գտնեմ, այից B բերելու էդի, բոլոր կռված տղաներ, ձեր երեխեքը, մույսը, պիտի ապահովվի այդ բոլորով, բայց ում տամ էդ կանտերի բանալին, որ չտենամ յարմրկեքում ուղարկած սապոկը, այս խնդիրները պիտի լուծվի անգինազգ, ես տեղ ոչ մեկի հետ աշխատելու չունեմ, որ կներկայացնի որևէ բրոքեր ընդեղ կռված տղա իբր թե, նրանց ձայնումը չենք լսել, նրանց ենք դնում պահակ, հենց այդ գյուղացուց տրա սապոկները կերել եք, այս աշխարը, որ չի ոչնչացել սոթոն կոմոր մտնած պորնը կացածը, թանձր բարոյականը պահպանված Միրոնով խառը հենց իմ գյուղացիների մեջը, էղացով ուժատա, ինչ բայրակտար, դու նայտես ինչ օրն ենք գցում սրանց ազգ, շունը ձեռից հատ չի առնելու, դողալու են, ռուսն էլ Եվրոպան էլ մեզնից պարտ կա ուզելու, եկավ էդ օրը, մենք պարտ ուզող չենք, պարտքը տվողն ենք լինելու, ուղակի խնդրում եմ ես զիբիլը հրապարակից մաքրեք, ոստիկանիս ոտքն ա կոտրվում, ոստիկանի, կարգ ու կանոն պահպանելու ընթացքում, հլես լկտիներին նայ, այդ տղու կոշիկները զորրով խաշելու եմ կերցնեմ ձեզ, իմ ոստիկանի ոտքը կոտրողներ, ես անձամբ եմ խոսք տալիս, գտ տղեքի մազին ինչ իրավունք ունեք կպնելու, Հայաստանի Հանրապետության ոստիկանի, մաքուր ոստիկան, ուսադիրների վրա այնքան մեծ պատիվ կա, նրա բոց թեժ կրակից կմոխրանա սանասուն, այդ պատիվը որ կրում է, մեզ համար ուրիշ մաքրություն է ներկայացնում, ուսադիր հարգեք դիգեներատներ, ուսադիր հարգեք, մենք խնդրում ենք մեր ՀՀ ոստիկաններին, տալդատեղ հին տոմարով հարցաքննել ես պորնիկներին, այդ ռեմենի երկաթով հարցաքննել սրանց, ոստիկանի ոտքա կոտրվում իմ Հայաստան ու պատկերացնում եք,
վնասվում է ոստիկան, ով ես դու լպրծուն, օրենքի վրա ձեռք ես բարձրացնում։ Մենք այլևս ընդհանրապես տնից դուրս չգանք, եթե եկանք Հայաստան, եթե դու ոստիկանի հանդեպ ոտնձգություն ես անում, մարդը օրենքը վրանա, ուսադիրը վրանա եւ կա ատրճանակ իր վրա եւ ձեռք ես բարձրացնում։ Դու սոցիոպաթ սայկո, նա ով հանկարծ ոստիկանին չի ասի, ներողություն որտեղ, ստեղ կանգնեմ, ստեղ եմ։ Հանկարծ վեճ նույնիսկ հակաճա տվեք բերնին։ Քաղաքացին էլ կանգնեք ոստիկանի թիկունքին, մենք մեր ոստիկաններն ենք։ Ավլեք է զիբիլը։ Խայտարակվանք աշխարհով մենք։ Գալ տարին, գործնական տարի, ինչ վերաբերվում է ձեր ուսփյուրքի ակտիվիստ մազեր, ղժղժան կնանիկ, աշխատասեր շուրթերով այդ մերսման կենտրոնից բերած ելույթներ ունեցողներդ։ Լավ լսեք։ Ակուսակցականացվում է ազգը, մաքրասրբվում է Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի վերադարձի ճանապարհը, գալիս է ամենայն հայոց կաթողիկոս ու վեհափար։ Եվ ծնկաչոք բոբիկ ոտքերով աղոտկով եմ ընդունելու նրա մուտքը Մայրաթոր Սուրբ Էջմիածին։ Եվ դա դու չես Արամ երկրորդ, թե Արամ առաջին։ Տբրևանքը չի գալիս Էջմիածին, Մայրաթորին։ Ոչ մեկը չեք իշխելու այդ սուրբ վայրը։ Որովհետև Քրիստոս Աստված մեզ ընտրել է որպես տնտեսներ, ոչ թե տվել է մեզ, որ ասի, սա ձեզ, ամոթ ձեզ, ազգս անհովիվ թողնելու համար։ Ամենաբարձր բարոյական օջախը ձեր փորձված պղծության, դուք չեք կարա նրան պղծեք։ Չկա նման հնարավորություն, ամբողջ աշխարհի բանակները հավաքվեն, Elvin Քսեմով, Nicole Telelelele. Okay, listen, stay Turk. Մնա Թուրք, Ղալ, իքի լավն վարսանա։ Շոսենին բաջն հետ չիմ միորյա։ Գետյուր չիմդիր շուղախպեի, օլում, ինչ որից է, անգին ազգ, գալտարի գործնական ենք, անդամագրում ենք, վարժություն տալիս ենք, վարժվում ենք, գալիս ենք տուն գնում ենք Վան եւ դա ոչ տուրիստ։ Բայց պիտի հասկանանք, որ մեր աշխատանքի ծավալը շատ մեծ եւ չես կարող ավանդական պիխոդով պահել ամեն ինչ։ Մենք ուրիշ ոլորտներ ենք ուզում ձեռք բերենք եւ պետական առումով եւ թույլտվություններով եւ օրենքի սահմաններով։ Կիրականացնենք այս բոլորը, որ այսօր հերախոս ու սթից մի բան ուղարկելու խնդիր ունեմ իմ եղբորը կռվող։ Ամոթամեզ անգինոսկ։ Ամոթամեզ։ Հիմա մեկ հանքանակություն կա, որ մանկավարժ ու արվեստագետ են թե ինչ են, հիմա մենք կցանկանանք համագործակցել։ Մեզ ուղղակի այնտեղ վստահված մարդ է պետք, որ ապրանքը գքա, որ օրենքի սահմանում է, այդ ապրանքը կհասնի հասցեատիրոջը իրենց տիրություն անելու միջոցով, բայց երբ մենք ունենք մեր լոգիստիկալ կենտրոնը Երևանում, տա Աստված Գալտարում դա իրականացնենք, մենք ունենք բանալին, գլխավոր շտաբը, մենք ունենք ընդունելը, հաշվելը, տեղավորելն ու փագելը, պարզա, որովհետև նպատակն ու սուրբ ուխտը շատ մեծ է, մեր կռիվը մեզնից մեծ է, բայց մեր Աստված մեր սրտում տիեզերքից էլ մեծ ու հզոր անգիններ։ Այստեղ ողջուններս մեր ջան, տենում եմ մեջն ես գրում ես, Աստված օրհնի բոլորիդ աղբեր, եւ այլևս խոսելը կասեցնում ենք, անցնում ենք գործի, անգինազգ Եվրոպայում անդամագրման ու վարժության աշխատանքներ պիտի իրականացնենք, բայց առաջի հերթին մեր կաբինետները command and staff պիտի հզորանա, նրա պերմիտ եւ այդ թույլտվության գործողությունը կա այնտեղ, այս կողմեն կողմ գալիս եմ եւ իրականացնելու ենք իսկական բարոյական զարթինք Եվրոպայում էլ ինչի՞ չէ, գալիս ենք տուն գնում ենք Վան եւ դա ոչ տուրիստ։ Այս ինչա գրում Էրդողան, Ալիև, Սաբելևես, Armenia, vay. Ha, Erdogan, listen to me. Listen, Turk. Listen to me. Crypto Zionist cunt. I'm coming for you.
Աստված օրհնի բոլորիդ անգինազգ, Աստված օրհնի բոլորիդ փառքը անվան հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն, օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, Հիսուս Քրիստոս Աստված է, որ նստավ ընդ աչն մեր հոր եւ gալիս է. Şu bizim Hagia Sophia var ya, Türk, senin Erdoğan'la Aliyev tam orada geberecek işte. Baban da barabar. Աստված օրհնի բոլորիդ անգիններ։ Խնդրում եմ մնացեք մեզ հետ, շատ կարևոր է այս բոլորը։ Սոցցանցերում նոր սպանությունների վիդեոներ է տարածվում, 1000 տարվա վիդեոներ են էդի թուրքը քրդին ա խփում, հիմա հայի դեմ ա օգտագործում, հայ հեսա թուրքերը մտան Սևան, քարտեզով ճշտված ա, չկա տենց բան։ Ժողովրդին ուղակի պանիկ, որ դիպոպիլացնեն, լցնեն միտեղ կենտրոնացնեն, այդ տեսակ են իրականացնում, հասկանում եք, մի հավատացեք։ Չկա նման բաներ անգինազգ։ Եղավ։ Հզոր էինք ու հզորել պիտի մնանք եւ ամեն ինչ որ կա պիտի վերադարձնենք մեր ազգին։ Թուրքերը որ մտնում լսում են, մի բան խնդրեմ էլի ձեզ, որ գրում են իրանք։ Անգինազգ ընդհանրապես իմիջի վրա իրենց մի պատասխանեք, որովհետև դրա process-ը կա եւ ճիշտ անալիտիկ աշխատանքները կա, մի խոչընդոտեք, մենք ունենք աշխատելու ձև, ամեն ինչ ճշտած է, կարողա գրողը սկի թուրքել չի, չգիտես, կարողա թուրքա, հա, в общем, ուզում եմ ասեմ, ձեզ չվերաբերվելիքը չվերաբերվելիք թողեք, էլի։ Merhaba, İlham, ne var la yok, geri zəhkəli։ Շատ լավ է ամեն ինչ, անգինազգ, շատ լավ է, եւ ես ձեզ ասեմ, էլի, այդ կոտեմ ջրող ու ցանող ադրբեջանցին մեր խնդիրը չի, հասկանում ենք իրար, մենք դեռ մեծ պատերազմ ունենք եւ նոր է սկսվելու այդ պատերազմը, որը պիտի առաջնորդի մեր բանակը, լիքը օտար ափերի, օտար ազգերի բանակներ կան կամավորական, որը հենց հայկական լիգիոնի կորպուսն է կազմակերպելու, հայկական լիգիոնի կորպուսը Քրիստոնյա լիգիոն է մշակում աշխարհով մեկ, հասկանում եք, ինքնապաշտպանության, լինի սերբերից թե հույներից, մենք մեր կշերքը պիտի դնենք բոլոր ուժերի սեղանին եւ կիրականացնենք այդ բոլոր ու կտեսնեք, որովհետեւ եւ օրինականից շատ ավելի բարձր քրիստոնյա բարոյական իրավունք ունենք գոյություն ունենալու եւ գոյություն պահպանելու, անգին ազգ ու ազնիվ լիգիոնի, հայկական լիգիոնի, մեր կորպուսի, մեր լիգիոնիրներ եւ հայ ժողովուրդ ու կամավորական կռվողներ, մեր կանտերը, ձեր կանտերը, գնաց եկավ, լիքը եկավ, հո դատարկ չի գա, կարողա գյուղի ապրանք բերի ծախա։ Հիմա ես ոնց ենք իրականացնելու, սա գալ տարվա մեջ, ես մի քանի օրեր հետո, ամսի 31-ից կաշխատեմ, կանցնեմ ամսի 1-ին էլ աշխատելու, որովհետև զենք ու զորք ա պետք, զորքը տգլոր չի լում, հասկանում ենք, ես բոլորը պիտի իրականանա, և բաց ենք ասում ամեն ինչ այլևս, հրապարակից ավլեք այդ զիբիլը խնդրում եմ, և ոստիկանիս հանդեպ հարգալից եղեք, որովհետև մեր աղջիկ երեխեքը նայում եմ 14-15 տարեկան, 19 տարեկան, գիշերվա 1000-ը լինի երեկոյան գիշեր, որ ժամը լինի, էտում շնորիվա, աստծու շնորիվ, որ ունես ըտենց պին տեղը տեղին հհ ոստիկան, թող մեկը խատվին դիպչի, ես ինչ օրը կգցեն։ Բա դուք անասուններ չեք ամաչում ձեր մոր ու քրոջ բարոյականը պահպանող հղ ոստիկանին վնասում եք։ Ես անասունների հետ նժդեական պիտի վերաբերվենք ու կարճ ու կոնկրետ։ Ազգս, խնդրում եմ ձեզ, այն ինչ որ ասեցի, ուրեմն այսպես ասած քրիստոնյա լիգիոնին, պիտի խնդրեմ ուշադիր եղեք, պիտի խնդրեմ հետևեք անդամագրման պրոցեսին թե ինչ, և պիտի խնդրեմ մի բանը հասկանաք, մենք կամավորական ենք, այսինքն ընդհանուր առմամբ նվիրյալ պիտի լինես ազգի, դու չես կարա տեղը հարստանալ սպասես, ամիսը 2 օրդ պիտի նվիրես հայկական լիգիոնի կորպուսին, սա վերաբերվում է աշխարհով մեկ բոլոր հայերին, մենք չենք կուսակցականացվում և դաշինքանում որևէ քաղաքական ուժերի հետ, բայց եթե կան քաղաքական կազմակերպություններ, որոնք ունեն սեղանին տնելիք, և ես թուրքերը տիպ են արա, և
ունեն բերելիք, որ հիմա այս պահին հայկական լեգիոնի կորպուսը 2 ավտոբուսի կարիք ունի։ Դպրոցական ավտոբուսները նույնն են բանակի ավտոբուսների հետ։ Դե մյուս քաղաքական կազմակերպություններ այդ 2 ավտոբուս շատ հանգիստ կարող եք ձեռք բերել, որպեսզի հերրակա տարածքներում գնա լեգիոնը վարժություն անցկացնի։ Դե ձեզ տեսնեմ։ Պետք ունենք, կարիք ունենք, հիմա զանգելու եմ իրենց պարագլուխներից մեկին, մեծերից մեկին։ Անգինասկ իրականացնում ենք ամեն ինչ, Գալտարի Վան եղավ եւ ամեն ինչ իր տեղն է, համայնքումս պիտի խնդրեմ ուշադիր լինեք Լոս Անջելեսի եւ հարավային կարգով Լոս Անջելեսի ընդհանրապես համայնքում, որովհետեւ կան պակիստանա-թուրք տեսակ, որ նրանցից մի քիչ ուշադիր լինելու ժամանակն է այլևս, որովհետեւ իրանք շատ մերկ ու անզեն պահին եւ մարդկանց վնասող տեսակ են։ Պարզա աշխատելապետք անգիններ, մանկավարժեր, դուք ամենահզոր օրինակն եք ճիշտ հրամանատարության, որովհետև ձեր հետևորդներին դաստիարակում սերունդներ դարձնում եք առաջնորդներ։ Այդ է որ տեսակի կրթությունն է, որ մշակվում դառնում է լեյտենանտ, առաջին լեյտենանտ, երկրորդ լեյտենանտ, այսպես ասած, երկրորդ ու առաջին լեյտենանտ կներեք, մայոր, առաջնորդ ու հրամանատար, մանկավարժերը ամենահզորներն են լինում եւ արվեստի Աստվածորդնի ազգիս անցնում ենք գործի, ես գործի վրա եմ, աշխատում եմ այս ուղղությամբ, Հայաստանում ճշտում ենք եւ արգելաձողերը փակում ենք այնտեղ, որտեղ կգա հայկական լեգիոնի կորպուսը աջակցությունը Հայաստան մեր կամավորականների համար։ Պարզա մեր ոստիկանների ու քնչականների բաների հետ մենք խնդիր չունենք, չենք էլ ունենա, որովհետև ամեն ինչ թափանցիկ է իրենց համար, բայց մնացած խնդիրները պիտի լուծենք մի քանի, այսպես ասած, սերմակեր մկների։ Ուրեմն Քարդաշյան, Քարդաշյանի վրա խփնված էլ մնացին սրանք, արա։ Քիմ, դու սրանց վառ է թողել ես, լսում ես, պրեզիդենտներից մինչև ես իմում։ Անցանք առաջ անգինազգս, կտեսնվենք հաջորդ անգամ, պիտի խնդրեմ ուշադրություն մի դարձվեք, դուք ձեզ մի թիրախեք, հա, այս Facebook-յան ու այս կողմեն կողմի ես սուտ լուրերին Թուրքի եւ Կրեմլին նպաստող, որ ամման գնաց ըստեղ, ամման ընդեղ եկան, ես իմ ինչ։ Բանակը մեր սատարն ու աջակցությունը միշտ ստացել է ու կստանա, բայց ավելի զգալի աշխատանք է պետք անել խոսելու փոխարեն։ Սիրում եմ քեզ ազգս Աստվածորդնի, գալիս ենք տուն գնում ենք Վան, եւ դա ոչ տուրիստ եւ միշտ ու միշտ ԻՊՀ միշտ հայ Աստվածորդնի հայկական լեգիոնի կորպուսը հզորացնի մեր բանակը, մեր կամավորական ուժերը։ Աստվածորդնի բոլորիդ ունենք դասընթաց գալիք անգիններ, Ամերիկայում զենք գնելու օրենքները, որ քննություն եք տալու դրա համար, որ հրաձիգ ձեռք բերեք, միանալով լեգիոնի, հայկական լեգիոնի կորպուսին, երկրորդ հերթին դասընթաց ունենք basic առաջնորդություն եւ հրամանատարություն, բայց այն անձինք, որ ավելի խորը ուզում են սովորեն դասընթացները, որոնք ձրի ենք տալու, կխնդրեմ անդամագրվեք, որ ճշտվեք, թե ով եք։ Լավ, մենք Թուրքի հետ կիսվելիք չունենք այդ դասընթացների մեջ, որտեղ շատ ալիքներ ունենք վառած, տակի սառույցը բարակել է ինքը կուրսի չի, ամեն ինչ շատ լավ է լինելու անգինազգ, Աստվածորդնի, Աստվածորդնի։